Միասնության խաչը նորանկախ Հայաստանի առաջին հասարակական կազմակերպություններից մեկն է, որը գործում է Էջմիածնում։ Խոցելի խմբի երեխաներին եւ երիտասարդներին հնարավորություն է տալիս անվճար սովորել տարբեր արհեստներ եւ արվեստներ, բացահայտելով եւ զարգացնելով նրանց հմտությունները։ Կազմակերպությունը հատկապես հպարտ է իր ազգային խոհանոցի խմբակով։ Խոհանոցում արդեն սկսել ենք ամանորյա պատրաստություններ տեսնել եւ նաեւ սովորում ենք, որպեսզի տանը պատրաստենք։ Ամանորյա պատրաստությունների շարքում առաջնահերթ կարելի է նշել հաց թխելու արարողությունը, քանի որ յուրաքանչյուր հայ ընտանիքում շատ կարևոր երևույթ է համարվում դա։ Մենք այսօր պատրաստում ենք շաքար չորակի։ Շաքար չորակի պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է այգյուր, շաքարավազ, ձուձեր, սոդա վանիլ։ Սկզբից կոտրում ենք խմբում։ Հետո ավելացնում ենք բալ կտաների։ Հիմա արդեն պետք է ալյուրը խմենք։ Ես ասում եմ, այն մեծահասակները գաթայի մեջ կոճակ են դնում եւ բաժանում են ընտանիքի անդամների վրա։ Ում հաջողվում է կոճակը կոճակի կտորը ստանան, այդ տարի նա համար հաջող տարի է լինում։ Շաքար չորակի 500 գրամ շաքարավազ, 4 հատ ձու, 500 գրամ ձետ, 1 կիլոգրամ ալյուր, 1 թեյի գդալ սոդա, վանիլին։ Ձուն կոտրել, հարել, ավելացնել շաքարավազ, խառնել, ավելացնել ձետը, սոդան, վանիլինը։ Խմորը տեղավորել թավայի մեջ, նախշեր անել, ձու քսել, եփել ջեռոցում 20 րոպե 250 աստիճան ջերմությամբ։ Մուսոսը պատրաստելու համար ավելաց կանսայի մեջ ձետ ենք լցնում, այնուհետև ավելացնում ենք պոպոքը, պոպոքից հետո ավելացնում ենք տիրանաչիրը եւ վերջում ոսպը, այս երեքը միասին խառնում ենք, տապակում ենք։ Մշոշ 300 գրամ ոսպ, 100 գրամ ընկույզ, 100 գրամ ծիրանաչիր։ Ընկույզը եւ ծիրանաչիրը յուղի մեջ տապակել, ավելացնել նախապես խաշած ոսպը, համեմել աղով։ Ինչ որ բան պատրաստելիս ես հիշում եւ ինձ իմեջ պատկերացնում եմ, թե նախկինում մեր տատիկները տարազներով եւ տարբեր տեսակի հագուստներով ինչպես էին ամանորին պատրաստություններ տեսնում, ինչպես էին ամանորի ուտեստներ պատրաստում, եւ ինչ որ բան պատրաստելով ես կարելի ասել ապրում եմ այն կյանքը, ինչ որ իրանք են ապրել եւ ինձ զգում եմ նրանց հետ։ Մենք
ընկերներով մոտավորապես 8 հոգով ավանդական ճաշեր ենք պատրաստում, իրար օգնելով, նույնիսկ հանգարելով, շատ ուրախ անցնում հումորային։ Ամանորյա խոհանոցն ավելի հետաքրքիր է մեզ համար, քանի որ ամանորին մեզ մոտ տրամադրությունը շատ բարձր է լինում եւ բարձր տրամադրությամբ պատրաստած ուտելիքները ավելի համեղ են ստացվում։ Մախոխ 200 գրամ ծեծած միս, 200 գրամ կորկոտ, 1 հատ կարտոֆիլ, 1 հատ կանաչ պղպեղ, համեմ, մաղադանոս։ Ծեծած միսն ու կորկոտը խառնել, պատրաստել փոքր գնդիկներ։ Տապակած սոխին ավելացնել կանաչ պղպեղ, համեմունքներ և ջուր։ Եռալուց հետո ավելացնել կարտոֆիլն ու կոլոլակները, իսկ վերջում կանաչին։ Երբ պատրաստում ենք այդ ճաշերը, մենք իջնում ենք մառանում և անցկացնում ենք նրա ամանորը այդտեղ, շնորհավորում ենք իրար, ուրախանում ենք, ուտում ենք։ Ինձ համար տոնական սեղանը կարևորվում է նրանով, որ մի սեղանի, մի օր իրար շուրջ են հավաքվում իմ բոլոր ընկերները, իմ ընտանիքի բոլոր անդամները։ Մեր հավաքվելով մենք ցույց ենք տալիս մեր ընտանիքի միասնականությունը և ինչ-որ չափով իրար երջանկություն ենք պատճառում։ Ամանորի սեղանը նրա համար է կարևոր, որ ընտանիքները, ով հաշ չի լինում, իրար հետ բարիշում են այ ամանորին, նրա համար է կարևոր, որ ընտանիքները միշտ իրար հետ կապված լինեն և այդ տարի ուրախ տարի լինի։ Քանի որ ամանորին մենք հինը թողնում ենք և մտնում ենք նոր տարի, մենք էլ մեր խոհանոցում հինը թողնելով, նոր ուտեստներ պատրաստնելով, ցանկանում ենք համեղ նոր տարի մտնել։ Ամանորի բաղադրատոմս։ Ընկերներ, ինչքան շատ, այնքան լավ։ Ընտանիք, շատ համերաշխ։ Ամանորի ուտեստներ ըստ ճաշակի։ Այս ամենը լավ խառնել,
համեմել սիրով, մատուցել ժպիտով։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։